Հայաստանում կրկին մարդ է վախեցել ու այս անգամ ոչ թե Սամվել Կարապետյանի նկարից, այլ նրա անունից։ Այդ մարդը իր փոքրիկ խմբակին հրահանգել է հապճեպ հրավիրել Ազգային ժողովի արտահերթ նիստ եւ ուշադրություն փորձել սահմանափակել նախընտրական դաշինքների անվանումները այն բանից հետո, երբ օրեր առաջ ազդարարեցինք Ուժեղ Հայաստան Սամվել Կարապետյանի հետ նախընտրական դաշինքի ստեղծման մասին, որի շուրջ լայն հանրային համախմբում կա։ Ինչ է սա, եթե ոչ խուճապ։ Վաղը կայանալիք Ազգային ժողովի արտահերթ նիստը մեկ բանի մասին է վկայում. վախը դարձել է ՔՊ-ում որոշումների կայացման շարժիչ ուժը։ Բայց ձեզ պիտի հիասթափեցնեմ, որևէ փոփոխություն չի կանգնեցնելու այն ընթացքը, որի ավարտին մնացել է ընդամենը 2 ամիս։ Ուժեղ Հայաստան, ազատ։